Հեյ, պարոններ, ականջ արեք թափարական աշուղին, սիրուն տիկնայք, ջահել տղերք, լավ ուժ դրեք իմ խաղին։ Մենք ամենքս հյուր ենք կյանքում մեր ծննդյան փուչորից, հերթով գալիս անց ենք կենում ես անցավոր աշխարից, անց ենք կենում սեր ու խնդում, գեղեցկություն, գանձ ու գահ, մահը մերն է մենք, մահինը մարդու գործն է միշտ անմահ։ Հեյ, լավ կենակ, ականջ արեք, մի բան պատմեմ հիմի ձեզ, խոսքս տեսեք, ուր է գնում, քաջ որսկանի գյուլի պես։ Նադիր շահը զորք հավաքեց անհամար, եկավ թմկա բերթը պատեց, ինչպես գիշերն են խավար։ Հեյ, քաջ թաթուլ, կանչեց շահը, անմայր քեզ կարծում, եկ բերել եմ ես քումահը, ինչ ես թարել ամրոցում։ Մի պարծենա գոռոզ Նադիր, պատասխանեց են հսկան, գլխովը շատ ամպեր կանցնեն, սարը միշտ կա անսասան։ Իրան, թուրան, ողջ եկել են, թաթուլն անհաղ տան նկում, զորք ու բաբան խորտակվել են, նրա բերդը միշտ կանդում։ Ու միշտ ուրախ հաղթանակով իր ամրոցն է դառնում նա, սպասում են տեղ կինը, ջահել կինը սևաչյա։ Էն տեսակ կին, ես իմ հոգին, թե աշուղն էլ ունենար, առանց զենքի, առանց զորքի, շահերի դեմ կգնար։ Սիրո հնոց, կրակ ու բոց, էնպես աչքեր, թե ժպտան, մարդու համար օրվա պես վառ, գիշերները լույս կտան։ Գրվի դաշտում, շահի առաջին, արին մի անգամ գովքը սիրունին, նրան իր տեսքով հասակով ասին, չի հասնի չքնախ ուրին իրանի։ Ծով են աչքերը ջավախքի դստեր, ու կորչում է մարդ նրա հայացքում, ճակատը ճերմակ են ձյունից էլ դեր, որ բարձր աբուլի գագատն է ծածկում։ Նա է շում չոքին իշխան թաթուլի, նրա սիրովն է հարբած են հսկան, նրա ժպիտն է քաջին ուշ տալի, որ դաշտ է իջնում արգոցի նման։ Դե դիրես մեծ շահ դու նրա սրտին, թաթուլն էլ անզոր կընկնի ոտի տակ, հանգիստ կտիրես և թմուկ բերդին, որ չես կարենում այսքան ժամանակ։ Այսպես է ասել հնուց այդ մասին, ֆարսի բյուլբյուլը անմահվիր լուսին, ինչը կհաղթի կյանքում հերոսին, թե չլինին գինն ու գինին։ Արևի նման ճակատը պայծառ, նայում է խրողտ, կանգնած ինչպես սար, ով կանի նրան գետնին հավասար, թե չլինին գինն ու գինին։ Անցավ զալում են մեծ արքան, իրեն փառքով ու զորքով, անցավ թաթուլն են հաղթական, ու իր քաջերն են կարքով, ու նրանցից մենական մեր, էս զրույցը հասավ մեզ, որ մեզանից հետո էլ դեռ պիտի խոսվի միշտ էսպես։ Հեյ, պարոններ, ականջ արեք թափառական աշուղին, սիրուն տիկնայք, ջահել տղերք, լավ ուշ դրեք իմ խաղին։ Ամենքս էսպես հյուր ենք կյանքում մեր ծննդյան փուչորից, հերթով գալիս անց ենք կենում այս անցավոր աշխարից, անց ենք կենում, միայն անմահ գործն է խոսվում լավ ու վատ, ախ երանի, ով մարդ կգա ու մարդ կերթա անարատ։